Պարոն Հակոբյան, ներողություն, մի կուսակցությունը ինչպես է վերաբերում այս զարգացումներին եւ արդյոք Արթուր Վանեցյանը կգա աջակցելու կալանավորման ձերբակալված անձանց։ Մի վրազի, մի քիչ սպասեք։ Արթուր Վանեցյանը արդեն բավականին ժամանակ է, ինչպես դուք տեղյակ եք, պատգամավոր չէ։ Նա այդ իմաստով չէ, որ որպեսի որ թողեք վերջացնեմ, երևի պարզ կդառնա ինչ եմ ասում։ Պատգամավորները ունեն հնարավորություն, լիազորություն, բացի փաստաբաններից մուտք գործել ազատազրկված անձանց մոտ, այն էլ, եթե այդ սահմանափակումը դրված չէ։ Իսկ եղել է որևէ դեպք, որ Արթուր Վանեցյանը քաղաքական հետապնդման ենթարկված անձանց աջակցությունը չհայտնի։ Ես կարծում եմ Արթուր Վանեցյանը շատ բաց է միջալոց լրատվամիջոցների հետ շփման առումով։ Դուք այդ առիթը կունենաք իրան այդ հարցերը։ Պարոն Հակոբյան, մի բան։ Վերջին անգամ Սամվել Կարապետյանի դեպքում այստեղ էր, հա, այսօր այստեղ չէ, դա որևէ քաղաքական մոտեցումների ճաշակի տարբերություն չէ։ Հիմա ես արտոնված եւ լիազորված չեմ իր կյանքի բոլոր ժամերի զբաղվածությունները իլուր հանրությանը հայտնելու, եթե ինքը հարկ համարի, անպայման։ Ես էլ հարցամ, եթե կարելի է։ Պարոն Հակոբյան, դուք խոսեցիք նրանից, որ նախընտրական 26 թվականն է մոտենում, հա, երևի Փաշինյանի համար, բայց հետաքրքիր է, որ այն ինչ որ իրենք հրապարակել են, չգիտեմ դա իրական է թե ոչ, բայց CVK-ը փակել էր ամսաթիվը, հետո քննչականը որ հրապարակեց, ամսաթիվը փակած չէր, վրան գրած էր 2024 թվական։ Գուցե այդ խոսակցություններն էլ, եթե իրական են, օրինակ սարքած չեն, դրանք էլ են օրինակ անցած տարվա։ Այն չհաջողված բանը, հեղափոխության փորձը են։ Հիմա հետին թվով եկել են, ուզում եմ մարդկանց ասեն, եկեք պատասխան տվեք։ Այստեղ հետաքրքիրը գիտեք որն է, որ քանի որ CVK-ը որպես լրատվամիջոց ամեն դեպքում երևի ավելի լավ հասկանալով այդ շոկային տպավորություններ թողնելու տեխնոլոգիային փակել էր։ Այսինքն՝ ի տարբերություն իրավապահ մարմիններին, նրանք մի քիչ երկար էին մտածել, որ որպեսզի տպավորություն լինի, պետք է ինչ որ Քննչականը CVK-ի գործի խփեց։ Այո, ակնհայտ այդ զառանցանքի հասցնող, հա, վարկածի իմաստով գոնե ծրագիրը, գոնե ժամանակահատվածը փակեց, որ չասեն, տղեկ, եթե թեմա էր սա ակտուալ, գոնե կարող անցած տարի էր ակտուալ այս թեման։ Իսկ արդեն այդ տպավորությունների ֆոնի տակ գուցե իրավապահները էլ չեն մանրացել, հա, զենքերի լիցենզիաների հետ միասին նաև բացել են, որ այդ ծրագիր կոչվածը, եթե իհարկե դա որևէ մեկի կողմից էլ գրվել է, անցած տարվա մասին ա եղել, եւ անկեղծ ասած այդ ծրագիրը, որ ես կարդացել եմ երեկ, գոնե ծրագրի մեջ ոչ մի այդպես ապօրինի բան չկա, էլի, ի՞նչն ա այդտեղ ապօրինի։ Լավ, խմբեր ձևավորել, ինքը իրոք հեղաշրջման ծրագիր է։ Քաղաքական պայքարի համար խմբեր ձևավորել եւ օրինակ փողոց փակելու համար աշխատանքի բաժանում անելը եւ ռիլսեր նկարելը, հա, ամենակարևորը։ Ինչ որ պրոբլեմ կա օրենքի տեսանկյունից։ Բայց մի բան երկու բան եմ ուզում ճշտել։ Ինչ որ պերեդոզ էր մեդիայի տարբեր տեխնոլոգիա, ես չգիտեմ, լավն էր, վատն էր, իմ գնահատելունն է չի, բայց ես կոնկրետ այդ թղթապանակի մեջ ինչ որ խնդիր չեմ։ Երկու բան եմ ուզում ասեք դուք որպես վերապահված TikTok-յան հարթակում ակտիվ լինել։ Գուցե խանդի տեսարաններ ա զուտ իշխանական մեդիայի, չեմ կարող ասել։ Երկու հարց եմ ուզում անդրադառնանք որպես իրավաբան եւ նաեւ քաղաքական մասով։ Քաղաքական առումով նախ այդ պլանով հնարավոր էր հեղաշրջում կամ հեղափոխություն անել, արդյոք դա արդյունավետ մեթոդ էր, թե տրամաբանորեն եթե հնարավոր լիներ, հենա կանեին, եւ երկրորդը իրավական առումով, եթե դա արդեն ժամկետանց է, 2024 թվի է, համարենք, որ իրական է, ինչ որ միտեղ ինչ որ մեկի դարակում եղել է, Սիվիկի աղբյուրը տվել է, մի վայրկյան, հա, այդ հետին թվով հնարավոր է դրա համար մարդկանց կանչել պատասխանատվության մի բանի, որը իրենք ենթադրաբար թեկուզ ուզեցել են անել, պլան ունեցել են, բայց չեն կարողացել կամ չեն արել։ Նայեք, մի բան ձեր ասածի ենթատեքստում ասեմ, հա, մենք մեր անձնական զրույցներում, չգիտեմ, զրուցարանում նստած կլինի, մեկից գրասենյակում կլինի, ինչ որ քաղաքացու հետ զրուցելիս, կարանք էմոցիոնալ, բարկացած ինչ որ բաներ ասենք, որ մենք իրականում նպատակաուղղված չենք անել, ու այդ ինչ որ բանը կարա վերաբերվի մեզ ինչ որ ծանոթին, կարա վերաբերվի իշխանական մարմինների ներկայացուցիչներին։ Ես նկատի ունեմ կոպիտ ագրեսիվ բաներ, օրինակ սրա գլուխը արժի էլի ջարդել, օրինակ ես ու օրինակ չգիտեմ, Վահեն կարող է տեսախցիկներից են կողմ այդպիսի բան խոսենք, բայց իրականում ոչ մեկս այդպիսի նպատակ չունենա։ Չէ, ասեմ օրինակ, էլի, օրինակ։ Այսինքն իրավական տեսանկյունից կարևոր է, թե դա ինչքան իրական է եղել այդ նպատակադրումը եւ ինչքան է պատրաստություն եղել, օրինակ, հա, այն բառերի, որոնք հրապարակված են, անգամ եթե իրական են, ինչքան է իրական եղել դրանց կատարումը։ Այն որ դուք գաղտնալսել եք մարդը իր, ասենք, համակիրների մի քանիսի հետ, անգամ եթե դա իրական է, խոսել է, դեռ պետք է ապացուցվի այդ, չգիտեմ, ինչ որ մեկին ֆիզիկական բռնության ենթարկելու այդ թեման եղել է իրական, թե եղել է երկու, օրինակ, էմոցիոնալ մարդկանց բարկացած մարդկանց կամ թեկուզ, չգիտեմ, քաղաքական զուտ մարդկանց խոսակցություն, որը եղել է ուղղակի խոսակցություն։ Այսինքն ուղղակի խոսակցությունը եւ նախապատրաստությունը հեղաշրջման տարբեր բաներ են։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր ասածին, նայեք, հիմա օրինակ քննչականը ենթադրում եմ, Այդ ֆանտաստիկ պլանով հեղաշրջում հնարավոր է։ Քննիչները, դատախազները գնալու են, չէ՞ նշեն, նայեք, հստակ նշված է ժամանակագրություն։ Այնտեղ կար օգոստոս, եթե չեմ սխալվում, հուլիս, եթե չեմ սխալվում, սեպտեմբեր։ Բա լավ, եթե դու էդի պետք է օգտագործես, որ պետք է լինի, չէ՞ որ նախապատրաստությունը նշանակում պետք է լինի, բայց մի հատ կողքը կա 2024 թվական, էլի։ Հիմա կամ պետք է որոշեն այդ ընդհանրապես չօգտագործել, կամ պետք է հասկանան ոնց են համոզելու դատարանին, որ ստեղ 2024 են գրել, բայց նկատի են ունեցել 2025։ Կարող է Սամվել Ալեքսանյանը չի միացել դրա համար չի Օգոստոս են գրել, բայց հունվար են նկատի ունեցել, էլի, ով չի միացել։ Սամվել Ալեքսանյանը չի միացել դրա համար չի ստացվել, որովհետեւ Չեմ տեղեկացված չեմ, ինձ թվում է դուք իր հետ գուցե ինչ-որ մի ծանոթություն ունենաք, ես չունեմ։ Չէ, լրագրող որպես հայտնի կարող է շփված լինեք, ես չեմ Բագրատ Սրբազանի տնից, Բագրատ Սրբազանի տնից առգրավել էին տուփերով բաներ, ծխարձակիչներ գունավոր, առգրավել էին մի բուռ մեղ, ինչպես ասաց Սերգեյ Հարությունյանը փաստաբանը, եւ առգրավել էին պոլիփայտ։ Դրանցով ինչքանով է հնարավոր ահաբեկչական գործողություններ իրականացնել, որը նկարագրվում է հաղորդագրությունում։ Պոլիփայտի հետ կապված, չգիտեմ, գուցե ինչ-որ մարդկանց հոգեկան, հոգեբանական խնդիրների եւ ֆանտազիաների ոլորտից է, թե ինչի կարող էր դա պետք գալ, կարելի է միայն ենթադրել։ Իսկ ինչ վերաբերվում է այդ ծուխ, լույս արձակող նյութերին, գիտեք, բոլոր շարժումների ժամանակ էլ հայրենիքի փրկություն կլինի այդ շարժման անունը, դիմադրություն շարժում կլինի, սրբազան պայքար, 18 թվականի շարժումները, ցանկացած պայքարի ժամանակ այդ ուշադրություն գրավելու, ինչ որ մի տպավորություն թողնելու այդ ծուխերը, լույսերը օգտագործվել են, անգամ ֆուտբոլային հանդիպումների ժամանակ է օգտագործվում եւ անկեղծ ասած զավեշտալի է համարել, որ դրանով հնարավոր է ինչ-որ ֆիզիկական ներգործություն պատճառել այն ոստիկանության պայմաններում, որը չի խորշում ինչ հնարավոր ու անհնար զենքերից ասել կրակել ժողովրդի վրա։ Մենք այդ տեսել ենք, մարդիկ անգամ, այո, թեկուզ իրանց մեղքով որոշակի իմաստով անզգուշության պատճառով, բայց ինչևէ, այնպիսի սարքեր են եղել, որ ձեռքից են, դաստակից են զրկվել, ինչի մասին է խոսքը։ Հետևաբար դրանք լուրջ չեն, ես կարծում եմ, պետք է հետևենք նաև փաստաբանների ներկայացուցիչների արձագանքներին, որոնք անգամ այս ծանր պայմաններում արգելքների որևէ տեղեկատվություն տալու, կարծում եմ, կփորձեն հանրությանը ամեն դեպքում ակնառու դարձնել նախաքննական մարմնի թերություններում։ Դատավոր Մասիս Մելքոնյանից ինչ ակնկալիք ունեք, կբավարարի միջնորդությունը, թե կասի, որ ոչ, չպետք է բավարարի։ Եթե անկեղծ լինեմ, մեծ ակնկալիքներ չունեմ։ Եղավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։